300 000 դրամ հատուկին նշված կացայի համար և անակնկալ նվերներ Բաքստերի կողմից։ Հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության 2023 թվականի առաջին կիսամյակի պետական բյուջեի կատարման հաշվետվությունը։ Իմ հաշվետվության մեջ ես կանդրադառնամ արտաքին աշխարհի զարգացումներին, այնուհետև Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացումներին, հարկաբյուջետային քաղաքականությանը միկրոմիջավայրում, այնուհետև կխոսենք պետական բյուջեի կատարման մասին, մասնավորապես եկամուտների, ծախսերի, պակասուրթի մասին և վերջում պետական պարտքին կանդրադառնանք։ Եթե խոսեմ Հայաստանի Հանրապետության հիմնական գործընկեր երկրների տնտեսությունների տեղաշարժերին, ապա կարող եմ ասել, որ 23 թվականի առաջին կիսամյակում հիմնական գործընկեր երկրներում տնտեսական աճը շարունակում է մնալ դրական տիրույթում, սակայն որոշ երկրներում նկատվում է աճի տեմպի դանդաղում, իսկ որոշ երկրներում արագացում։ Աճը զսպող գործոններն շարունակում մնալ ռուս-ուկրաինական հակամարտության բացասական հետևանքներին ու կենտրոնական բանկերի կողմից կիրառվող դրամավարկային քաղաքականության խստացումները։ 22 թվականի մարտ ամսից արագացող գնաճը զսպելու նպատակով գործընկեր երկրների կենտրոնական բանկերի կողմից իրականացվող զսպող քաղաքականության արդյունքում տարեսկզբից շարունակվում է գնաճի տեմպերի դանդաղումը, սակայն ԱՄՆ-ում և Եվրոգոտում գնաճը շարունակում է մնալ բարձր սահմանված թիրախներից, իսկ Ռուսաստանի Դաշնությունում և Չինաստանում գտնվում է թիրախային մակարդակներից ներքև։ Հումքային պարենային ապրանքների միջազգային շուկաներում 23 թվականի առաջին կիսամյակում գնաճային ճնշումները թուլացել են, պայմանավորված համաշխարհային մատակարման շղթաների վերականգնմամբ և կենտրոնական բանկերի կողմից վարվող հստացող դրամավարկային քաղաքականությամբ։ Մասնավորապես պղնձի գները նվազել են 17%-ով, մոլիբդենի գները աճել են 45.8%-ով, նավթի գները նվազել են 24.6%-ով և պարենի գները նվազել են 16.6%-ով։ Շարունակվում է Ռուսաստանի Դաշնությունից մարդկանց և կապիտալի մեծ ներհոսքը։ 23 թվականի առաջին կիսամյակում նախորդ տարվա նույն եռամսյակի նկատմամբ դեպի ՌԴ ապրանքների արտահանման շուրջ 215% դոլարային աճին զգալի նպաստում է ունեցել վերարտահանումը, որը նպաստել է շուտ 187%-ային կետում, մինչդեռ հայկական ծախման ապրանքների արտահանումը նպաստել է 28%-ային կետով։ 23 թվականի առաջին կիսամյակում Հայաստանի Հանրապետություն այցելած զբոսաշրջիկների թվականակն աճել է 70%-ով, որին ամենամեծ նպաստումները ունեցել են Ռուսաստանի Դաշնությունից այցելած զբոսաշրջիկները, շուրջ 47%-ային կետով։ 23 թվականի առաջին կիսամյակում Հայաստանի Հանրապետության զուտ դրամական փոխանցումները նախորդ տարվա նույն կիսամյակի նկատմամբ նվազել են շուրջ 9.7%-ով, վերջինս այլ երկրների զուտ փոխանցումները ունեցել են բացասական նպաստում, իսկ Ռուսաստանի Դաշնությունից փոխանցումները դրական նպաստում։ 23 թվականի առաջին կիսամյակում ապրանքների արտահանումը աճել է 72.8%-ով, իսկ ներմուծումը շուրջ 73%-ով։ Արտահանման աճի դանդաղումը համեմատ նախորդ ամիսների հիմնականում պայմանավորված է տրանսպորտային միջոցներ, մեքենաներ, սարքավորումներ, թանկարժեք քարեր, մետաղներ, ճյուղերի դանդաղումով։ Արտաքին առևտրի բացասական մնացորդը նախորդ տարվա նպատմամբ խորացել է 73.2%-ով և կազմել է -2.366 միլիոն ԱՄՆ դոլար։ Շարունակվում է տնտեսական ակտիվության աճի բարձր տեմպերը, առաջին կիսամյակում պահպանվել են, հունվար-հունիսին գրանցվել է 11.4% տնտեսական ակտիվության աճ, որը պայմանավորված է հիմնականում ծառայությունների ոլորտի աճով, և տնտեսական աճը ուղեկցվել է ինչպես ներքին, այնպես էլ արտաքին պահանջարկի աճով։
Մենք նկատում ենք վարձու աշխատողների թվի ավելացում եւ աշխատավարձերի բարձր տեմպ։ Առաջին երամսյակում գործազրկության մակարդակը նախորդ տարվա նույն երամսյակի նկատմամբ նվազել է 1.1%-ային կետով, կազմելով 13.7%. Գործազրկների թիվը նվազել է 3.6%-ով, զբաղվածների թիվը աճել է 5.5%-ով։ Պաշտոնապես գրանցված գործազրկների թվի 16.3% նվազմանը զուգահեռ վարձու աշխատողների թիվը աճել է 5.7%-ով, կազմելով 710.345 մարդ, հիմնականում պայմանավորված է մշակող արդյունաբերության, տեղեկատվական տեխնոլոգիաների, շինարարության, մշակույթ, զվարճություններ և հանգիստ, ինչպես նաև կացություն և հանրային սննդի կազմակերպման ոլորտում աշխատողների թվի աճով։ Միջին ամսական անվանական աշխատավարձը նախորդ տարվա նույն ժամանակաշրջանի նկատմամբ աճել է 19.5%-ով, կազմելով 261.376 դրամ։ Այդ թվում պետական հատվածում այդ նույն ցուցանիշը կազմել է 192.109 դրամ, իսկ ոչ պետական հատվածում 290.141 դրամ։ Սա հիմնականում պայմանավորված է տեղեկատվական տեխնոլոգիաների, մշակող արդյունաբերության, առևտրի, ինչպես նաև մշակույթ, զվարճություններ և հանգստի ոլորտում աշխատավարձերի աճով։ Իրական աշխատավարձը 4.2% գնաճի պայմաններում աճել է 14.7%-ով, որը աննախադեպ բարձր աճ է այս ուղղությամբ։